Այստեղ ով է հանդես գալու որպես Վարդան Ղուկասյան աշակերտա, որ ասաց, մենք կարող ենք ենթադրել, որ Սևակ Խաչատրյանն է պայքարում այստեղ դառնալու ընդդիմության հավաքական։ Ձեր կողմից նշված անձնավորությունը անամոթաբար Գյումրվա կաշառակեր Վարդանիկի կալանավորման օրը հայտարարություն է տեղադրել իր ֆեյսբուքյան էջում եւ Վարդան Ղուկասյանի կալանավորումը քաղաքական հետադմփում որակել։ Ավելին ասել պետք չի։ Վաղարշապատի բնակիչները թող պատկերացնեն, թե Վարդանիկին պաշտպանած, Վարդանիկի արժե համակարգը կրող, կիսող գործիչը քանի օր կամ քանի ամիս հետո է վերածվելու տեղական Վարդանիկի։ Իհարկե կոնսոլիդացիան փորձում են, իրենց համար մեծ հաշվով նշանակություն չունի, իրենք խնդիր են դրել Վաղարշապատ խոշորացված համայնքի բնակիչներին մոլորեցնելու։ Դրանից հետո նրանք բոլորը պատրաստ են ձեռքսեղմամբ քաղաքը կիսել, քաղաքը Գյումրի երկուսի վերածել ու ինչպես իրենք են ասում, Գյումրու օրինակով համապետական մակարդակով փոփոխությունների հասնել։ Գյումրու օրինակով գյուղ առ գյուղ, քաղաք առ քաղաք Հայաստանի Հանրապետությունը զավթել, օգտվելով ժողովրդավարական գործիքակազմից, մոլորեցնել քաղաքացիներին եւ ի վերջո Հայաստանի Հանրապետությունը քարշ տալ միութենական պետության կամ գուբերնիայի մաս դարձնել։